Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրու հերթական թողարկումն է բարևցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Լեոնի Դասկալյան։ Այսօր ուդրովությունի իրավարար վճիռին 103-ամյակն է։ Երևանը փակու է փոխանցել խաղաղության պայմանագրին վերաբերյալ իր 6-րդ առաջարկը։ Արևելյան Հայաստան կժամանի ճշմարտության արդարության հարցերում միարված ազգերու կազմակերպության հատուկ զեկուցողը։ Արցախյան տեղահավասներուն համար եւս 4.1 միլիոն դոլար դրամադրվի։ Samantha Power. Փակու կպատրաստվի Զանգեզուրի միջանցքին բացմանը։ Ավրորա Մարտիրյանների մասին նոր անիմացիոն ֆիլմը կցուցադրվի Լոնդոն նոյեմբեր 24-ին։ Այսօր նոյեմբեր 22-ին Արցախին հերոս Լեոնիդ Ազգայձյանի ծննդյան օրն է։ Նա կդառնա 81 տարեկան։ Առաջին հայ մարդը բարձրացած բանակայանալու հարցը եւ վիճակատը գոչեց բանակ Լեոնիդներ, վստահալով, որ առանց կանոնավոր եւ հզոր բանակի Հայաստանի անկախությունը հնարավոր չի լար պահպանել, որը բոլոր հաղթանակները կվերածվեն զրոյի, եթե ատմոսֆերիկը կանոնավոր բանակ կանգնած չլա։ Լեոնիդ Ազգայձյան ազգագրական բանակին հիմնադիրն ու առաջին հրամանատարն էր, ոչ մեծականակ, բայց գադարյալ բանակը, որ Մարտին Գելներ թվրտես սպանելու կամ սպանվելու այլ հաղթելուն համար։ Հարգավոր էր հաղթել հանիրավից գրված մեր հողերը հետ վերադարձնելուն համար և նանգորուստ աստակրեց Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանները։ Լեգենդար հրամանատարի մասին կրնակարդավերսն Ամինիա TV-ին գայքը, իսկ տեսանյութ հարկայ մեր YouTube-յան ալիքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Քաղաքական ու Պետական Քորցի ճակադեմիկոս Ֆուդով Վիլսոնյանն այսօր ողջայնության հայտնի է, թե Հայաստան թանոր սահմաններ են դուրս։ Նոյեմբեր 22-ին գլանա Հայաստանի եւ Թուրքիոյ սահմանին վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ֆուդով Վիլսոնի իրավարար վճիռին կամ Վիլսոնի իրավարարական պայմանագրին թուման 103-ամյակը։ 2020 թվականի օգոստոս 10-ին ստորագրվեց Սևրին Թաշնագիրը, որին 3 ժամ ժամանակ կսպասեր Եմեցյուսը կգաբեր հայ ժողովուրդը։ Սանրեմոյի խորհրդաժողովը եւ Սևրին Թաշնագիրն 89 հոդվածներով Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի որոշման վերաբերյալ ներգրավված հարցադրումին համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ֆիլիփ Ուիլսոնը 20 թվականի նոյեմբեր 22-ին ներգրավածներ իրավարարը վճիռը Գարենի, Տրապիզոնի, Վանի եւ Բիլիսի նահանգները թուրքական սահմանակցման մասին, որով Հայաստանի ընդհանուր դահ քան 160,000 քառակուսի կիլոմետր։ Իրավարավճիռը վերջնական եւ պատադրի կատարման համար այն չունի ժամանակային սահմանափակում եւ ատրոկ արքավիճակը գաղում չունի վճիռին հետագա ճակատագիրը։ Վիլսոնի իրավարավճիռը պարտադիր է բոլոր հայցորներուն համար, որոնք ներգրավված հետեւյալ երկրներն են՝ Միացյալ Թագավորություն, Կանադա, Ավստրալիա, Նոր Զելանդիա։ Պաշտոնական Երևանը հաղորդել է, որ ադրբեջանական կողմի ներգրավվել է խաղաղության համաձայնագրին շուրջ 6-րդ առաջարկը։ Հայաստանը հավատարիմ կմնա նախապես հայտարարված գզմուկներու հիման վրա հարաբերություններու գարգավորման վերաբերյալ փաստաթուղթին ստորագրմանը, ըստ Արևելյան Հայաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Խոսնից առաջարկներու մասին է Երևանը չի մարամասնել, հիշեցնում, որ Բաքուները ծրկոհել է, թե Արևելյան Հայաստանը ներգրավվել են խաղաղության համաձայնագրին 5-րդ տարբերակը, սակայն արդեն 2 ամիս է Երևանը չի արձանագրել։ Փակվի ղեկավարի օկնական Իգմետ Հաջիևը ասել է, որ Փակուն դեռ սեպտեմբեր 11-ին է փոխանցել այն բացատրական քրությունները ակնկալելով պատասխան մոտ ժամանակները։ Ադրբեջանական կողմը բացմիցս հայտարարել է, որ այս պատմական հնարավորությունը եւ խոչընդոտը չկան խաղաղության պայմանագրի կնքելուն համար, հատկապես Փակվին ինքնիշխանության վերականգնում են ետք։ Իսկ թե որքանով պատրաստ է Հայաստանը այժմ ադրուջ հարցեր առաջանան, ասել է Հաջիևը, ընդգծել է, որ գնդակն այժմ Երևանի ճաշն է։ Արևելյան Հայաստանի արտգործնախարար Արադ Միրզոյանը հայաստանել է Փակուն նոր առաջարկները փոխանցել։ Գործընթացը քննարկում գայ հարգի առարած փանակցություններն ասն ընթացքը ունեցան յետք չեն եղել։ Թշբախտաբարեական հարցեր կան, որտեղ գոմեմ թի քորոշումները թերևս բավականին հեռու են իրար մեջ, ասել է Միրզոյանը։ Միջազգային ազգերու կազմակերպության ճշմարտության խթանման արդարադատության հատուցման եւ չկրկնվելու երաշխիքներու խրախուսման հարցերով հատուկ զեկուցող Ֆաբիան Սալվիորին 2023 թվականի նոյեմբեր 16-ին 24-ը պաշտոնական այցով գտնվի Հայաստան։ Իր այցին ընթացքում միջազգային ազգերու կազմակերպության փորձագետը կքննարկի ճշմարտության արդարադատության հատուցման հիշատակման եւ չկրկնվելու երաշխիքներու խրախուսման ոլորտներուն միջոցները, որոնք ընդունվեն Հայաստանի իշխանություններու կողմեն, անդադարնալու հագամարտության պետության կողմեն, բռնաճնշման կամ քաղաքացիական անկախություն ներում ժամանակ մարդիրավունքներ լուրջ խախտումներում։ Փորձագետը կհանդիպե կառավարության պաշտոնյաներու օրենսդիր մամնի թաթական իշխանության անվտանգության ուժերու մարդիրավունքներու ազգային ինստիտուտի քաղաքացիական հասարակության գազմագերպություններու անդամներու զոհերու խումբերու եւ միջազգային հանրության ներգրավիչներուն հետ։ Նա գացել է Երևանի հանրապետության այլ վայրեր 2023 թվականի նոյեմբեր 24-ին հատուկ զեկուցողը Մամուլին ասուլիս գարավիրը տեղական ժամանակով ժամը 10:30-ին միջազգային ազգերու կազմակերպության հրասենյակի նիստերու
Ֆոնարի մուտքը քի սահմանափակ է։ Սալորեին զեկույցը մարտիրամուխների խորհրդին կներկայացնի 2024 թվական սեպտեմբերը։ Ամերիկայի միացյալ նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանդա Փաուերը հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղյան տեղահանված անձանց համար 4.1 միլիոն դոլար լրացուցիչ գումար տրամադրվի։ Նա այդ մասին քրել է X-ի ներմիկրոբլոգը, հաշվի առնելով լրացուցիչ ֆինանսավորումը 2020 թվականին ի վեր Արցախին բնակիչներու համար Ամերիկյան մարդասիրական օգնության ընդհանուր ծավալը կկազմէ մոտ 28 միլիոն դոլար։ Աջակցությունը կուղղվի շուրջ 74,000 փախստականի եւ տեղահանված անձանց հրադադար մարդասիրական օգնության տրամադրմանը։ Այս ֆինանսավորումը կփորձեցնի գենսական բարենային օգնությունը եւ կապահովի մարդասիրական պաշտպանությունը ժամանակավոր ապաստան։ Նշենք, որ այս լուրային երկ փակի ղեկավարին օգնական Հիքմետ Հաջևի X-ի միկոպլոգը մեղադրել է Սամանտա Փայորեն, որն համագործակցել է Արցախի նախկին բնահարար Քորցար Ավրորա Հումանիտար նախաձեռնության բարերար այժմ փակուղարանավորված Ռուպեն Վարդանյանին հետ։ Ըստ Հաջևին Սամանդա Փաուերը եւ Ռուպեն Վարդանյանը իբրև միավորել Ադրբեջան ազատությունը, Թուրքիա ազատությունը, քաղաքացիական գաշարակերությունը, փողային խոսակցությունն ու քաղաքական խաբեությունները։ Թիմակը պատրված է, այլևս տեղ չունի Փաքու քրերը Ալիևին օգնականը։ Փակու մեջ կշարունակեն նախապատրաստվել Զանգեզուրի միջանցքի փացմանը, կարծես փանը չի եղել։ Փակուն կառավարությունը աշխատի Զանգեզուրի միջանցքը շահագործման հանձնելուն ուղղությամբ, ըստ գործընթացներուն կմասնակցեն նաև Մաքսային Պեդագոգական Կոմիտեն։ Այժմ մենք աշխատենք Զանգեզուրի միջանցքին անցակետերուն վրա լրագրողները սերը Պեդագոգական Մաքսային Կոմիտեի նախագահ Շահին Բաղիրովը։ Միաժամանակ մենք աշխատենք նախագծերուն վրա եւ հաջորդ փուլը գսկսվին շնարական աշխատանքները, հավելել է Շահին Բաղիրովը։ Զանգեզուրի միջանցքը կվերաբերի Հայաստանի տարածքով անցնող 1 կամ ավելի ճիշտ 2 երթուղային, երթուղային եւ ավտոճանապարհային։ Երևանը կդրականապես հայտարարել, որ կմերժե միջանցքային տրամաբանության ոգով ցանկացած մոտեցում եւ կմերժե հաղորդակցություններում արտած տարածքային ղեկավիճակ տալու ցանկացած փորձ։ Փակուն համառորեն կշարունակի հաղորդակցությունները միջանցք անվանել թե Ասիեկի նախագահի մակարդակով թույլ փորձ է ներվել խոսել ճանապարհի նկատմամբ Հայաստանի ինքնիշխանության մասին։ Ավորը Արշալուս Մարտիկյանին ժակատագիր մասին նոր անիմացիոն ֆիլմը ցուցադրվին Լոնդոն նոեմբեր 24-ին։ Ցուցադրությունը տեղի ունենավ ավերագրական ֆիլմի ընդդիման համար նախատեսված Բերտա դե Չաուս սրահը, ասում է Գրեգ Վարդյանը։ Նոր ֆիլմը, որը կոչվի Այորային վերելքը, ավերագրական թվակները միայուսված են անիմացիային հետ։ Ֆիլմը կմիանան 3 ավրորաները։ Առաջին իրականը ատուր համար օգտագործվել անոր մահեն, ամիջապես առաջ 94 թվականը գարահանված հարցազրույցը։ Հոննակը պատմել իր կյանքին ուղին մասին հայերենով ու անգլերենով։ Երկրորդ մասը անիմացիոն են ստանալու համար օգտագործվել են թղթե ֆիգուրներ եւ դեկորացիաներ։ Երրորդ հանուր երիտասարդներով ավերագրական կադրեր են։ Հոգիներում աճուրդ համր ֆիլմ են, որը նկարահանվել 19 թվական Ամերիկա տեղափոխվել են անմիջապես յետք։ Հին ֆիլմեն պահպանվել է միայն քանի մահացվածներ։ Ֆիլմի սցենարը ստեղծվել է ինքնագեստագրական քրքին հիմա վրա, որը Ավրորան քրերը Ամերիկայի միացյալ նահանգներուն յանքին առաջին դարիներուն։ Ֆիլմի ռեժիսորի Նա Սահագյանն է ֆիլմին ավարտը մեզ նորեն գտանել 94 թվականը, որտեղ Մարտիկյաններին գսել, որ Չյուզ Էվերեջ լուծել պարզապես կուզի արդատադավարություն բոլոր մեղավորներու նկատմամբ։ Լեորը ավարտին կունկոզիկ լեգենդար հրամանդար Արցախին հերոս Լեոնիդ Ազգաձյանի նվիրված երգ՝ «Մացեք, Փայրյավ»։ Ինչ ասեմ, կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստանը երբեք չի։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստանը երբեք չի։